Աբուշի մեգը բիդելաս, եթե չհասկնաս, որ ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի Լուիս։ Սիրելիներ, գիտեմ, որ ինձի կսպասեք, որ ձեզ հետ խոսիմ, բայց ես այս վարյանին, քանի որ միաժամանակ Facebook, Instagram, Guy Catch, ամեն իրարու խառնազեմ, հավասիք նոր փամ այդ դեղ զեդեղեցի, որ մարդիկ իմանան, որ ես և դուք միասնապար պիտի գնանք այսօր Գենթանի ծրագրի օրինակ։ Իմի չայց ես ասեմ, ծրագրի հովանավորողն է Արարատ հանքային ջուրը, որ գտնվի շրջանի բոլոր խանութներին։ Ինչպես որ գիտեք, հարաճիգա շաբաթ ես Հայաստան բիրելամ։ Երկու շաբթվա համար Հայաստան գրլամ և ձեզի կխոստանամ, քանի որ աստուզոգամքը չէ, այլ քիդության կարողությունն է, ամեն օր Հայաստանին գեզ ժամ ձեզի պիտի ուղարգեմ այս խոսակցությունը, այս միջավայրի մեջ չլար, տարբեր միջավայր գրլա և Գենթանի չլար այդ ժամանակ, այլ մարդարարած գրլա, այսինքն և իրարու հետ կզրուցենք։ Ուրեմն հարաճիգա շաբաթ, երկու շաբթի օրվան է սկսյալ, գտեսնեք տարբեր հատվածներ իմ Հայաստանի մեջ եղած, և գիտեք ինչ է, չէ, ոյ մեկուն օգտակար չեմ էլ լարգոր, ամիան թե ինձ համար, եղավ սենյար։ Ուրեմն, քանի որ այսօր և այդ ժամանակ պիտի չի գնաք զանգահարել, ուրեմն այսօր ձեզի արիտ կնձայվի, որ զանգահարեք, քանի որ երկու շաբաթ պիտի չի կարողանաք զանգահարել, և գիտեմ, որ ձեզ մեջ շատերը անանգիս պիտի լաք, բժիշկներու պիտի հերթակ, և այդ անանգստության պատճառով բավական դխրության մեջ պիտի մնաք։ Մի դխրեք, երկու շաբաթ հետո սեպտեմբերի վերջը դարձյալ Գենթանի ձեզի հետ կխոսիմ։ Այս շաբաթ սիրելիներ ձրակի Facebook-ի վրա ուղի եթեր կատարեցի, մոտ երկու կես ժամ, ներողություն, Գիրագի Երեգոյան, երկու կես ժամ ուղի եթեր էր Facebook-ի վրա և մոտ 690 բատկամներ գարդակը, մոտ 4000 հոգիներ գտիդեին, կամ կիդաձեն ադ ընդանուր ծայնակրություն երկու կես ժամվա։ Եվ նույթը այն էր, որ հայերը գստիրեն կամ գուրախանան իրենց դխրությամբ և գդխրին իրենց ուրախությամբ։ Եվ դարյունակոր են, իհարգի, ամեն ինչին պետք է աստված մեջը մտնա, չէ, քանի որ աստված նեգարողը ամեն ինչին, ուրեմն աստված մեջը մտավ և արդեն վիճապանությունները շացան։ Իսկ նույթը այսօր եկեք Ադովրան չգետրոնան, քանի մեր ասկը դխուր ասկ է։ Իմի չալոց, այդ երկու կես ժամվա մեջ ասեցի, որ ժողովուրդ, եթե գուզեք, այսին ձանցում չի գար, ադյո երկու ժամ մարդոց քիչեր ուրախություն պատճառեցի, այս քիրկերը սկա, քննեցեք, քանի որ հաջորդ աշխատանքս Լոս Անջելեսի հայության հայոց պատմությունն է, կամ Լոս Անջելեսի հայոց պատմությունն է, իհարկե, նայեցեք, 700 բատկամ իրարու գրիվն է, ոչ թե գրիվ, վիճապանել ավելի շիտակը Քրիստոսի կոյության և չկոյության, նույնիսկ ուրախություն և դխրություն էր, և միայն թե երկու հոգիներ ավսվրեցին։ Քանի որ այդ ինչ որ գարաչարգեի ուրախ վերջավորություններ ուներ, մաքուր անգլերենով գսեն happy ending, եթե չեք գիտեր happy ending ինչ ասել է, ձեր թորնիկներուն հարցուցեք, նրանք ձեզի կբացատրեն, ամոթ բան չի գա, մարդկային բան չի ադիգա, և բայց հայերը, քանի որ դխրություն գսիրեն, ուրեն չեն գնար ուրախ վերջավորություն ունենալ։ Նկատի առած եք, որ հայը ընդհանրապես իր դխրություններով գուրախանա, մեր գենցաղի մեջ նայեցեք, բատմությունները նայեցեք, Վարդան Մամիգոնյանը մեզ դխրություն էր, ամեն ինչ գործընթացինք, բայց կուրախանանք։ Ցեղասպանությունը, օրինակի համար, 100 տարի անցած է, ուրախ ենք, որ ցեղասպանություն եղավ, քանի եթե ցեղասպանություն չլար, հայերը այսօր անելիք, խոսելիք պամություն էին, գիտեք, գազմագերբություններ կամ միայն թե հատուկ գոյություն ունին, քանի որ ցեղասպանություն եղած է 100 տարի հետ և դխրություններ։ Օրինակի համար
Եթե ոյ մեկ նոր վիբակ մը կրվի, որ ու մեջ է դխրություն գա, հայերը գսիրեն, ուրախ իրավիճակով, ուրախ խությունը ներգայացնող վիբակներ, ոյ մեկ է դա կրկրված չէ։ Որինակ համար նարեգ ունինք, չէ, Սուրբ նարեգ ունինք, քանի որ Պոպան անցյալ տարի կամ այս տարի էր, իրեն սուրբություն դրվավ, ինչպես Սուրբ Թերեզային, ադորամարը գուրախանանք, նարեք, ամպոչ կիրկը գարպտասն է, դուխրությամբ դուխրություն է, դեմ ուրախ պամը չի գա մեջը, բայց հայասկը հբարդ է, այդ դուխրությամբ գուրախանանք։ Եվ աստեղ ուզեմ ձեզի այս ընդանուր խոսակցության հետո, բարձրավես մեկ պամը հիշեցնել, վստահ որ ագանադես եղաք ինչպես Սուրբ Թերեզան կամ Թերեզա մայրիկը դարձավ Սուրբուհի Թերեզան, իհարկե որոշ մարդիկ ատկան աբուշեն, գսեն Սուրբ մայրիկ Թերեզա, չի գնարել լալ, Թերեզա մայրիկը, մայրիկը, բայց Սուրբ Թերեզան, ինչպես որ գիտեք, Mother Teresa, անցյալ այս շաբաթավերջին, անցյալ շաբաթավերջին այսինքն, գաթոյեգե եկեղեցին իրեն սրբացուց, ձեր աչքին առջևը ագանադես եղաք, ինչպես որ բարդ մարդ արարած մը, որ շատերը գսեն փարիկ կադրած է, շատերը գսեն աչքավը փարիկ չէ կադրած, շար մարդ եղած է, իհարկե այդ բոլորը վիճապահության դեր ունի, հանգարձակի եկեղեցին որոշեց, որ սրբություն պիտեն ծայվի։ Հիմա օրինակ համար հայերը, որ սուրպրիտային բավական գաղոթեն, որ հղի մնան կամ իրենց ուզածները լան, հիմա ուրիշ սրբուհի մնա եկավ, սրբուհի է սրով ոչ թե հայկական անվանակոչումով, այլ պարզապես Սուրբ Թերեզան։ Հիմա հայերը երկու գին ունին, որ գնան իրենց պահանջները ուզել, քանի որ սուրբուհիները շատ ավելի դրամատրող են, քան թե սուրբ, տղամարդիկ, որ սուրբ եղած են, նորեն, մավտարարած է սրբություն դված է, և ոչ թե ամենագարողը, այդ հայրը, որ գտնվի թրախտի մեջը, որ սրբացուց բոլոր մարդիկը, չես եներ, այլ մավտարարած է սրբություն դված։ Ուրեմն, ահա ասիկ հարցումը ձեր բոլորին, ինչպես հավատաս, որ այդ դիգինը կամ այդ մայրիկը դարձավ սուրբ, և թուն պիտի այլևս իբր սուրբ պիտի պաշտպանես իրեն, դա օրինակ է, չես եներ, սա ձեր աչքին առջև կտեսնեք, իսկ նրանք, որ ձեզ անոնց մի առաջ, հազար տարի առաջ իրեն սրբացուցած են, նորեն մարտարարածի կողմեն, Սուրբ Գևորգ, Սուրբ Պետրոս, Սուրբ Սարգիս, Սուրբ Սարգիս ես կգնամ, երգումում երգվարեմ, հույն էր, հայության հետ կապչուն էր, բայց սիրարված հայերուն, քանի հույները ավելի լավ գսիրեն սիրել, քան թե հայերը։ Ուրեմն սեներ, հարցումս ասիգա է, արդյոք սուրբ հասկացողությունը աստվածային է, թե մարդկային։ Եվ եթե այդպես է, օրինակ համար Սուրբ Պարթամյանն ագրնա, ասկե 100 տարի հետո իրեն անվանակոչ են, եթե մարդիկ այդ ժամանակներուն ասեմ, որ Ստեփանը Շիդակ բաներ գսեր, որ ինձի Սուրբ Ստեփանի գոչում կուտան, Սուրբ Ստեփան Պարթամյանի։ Բայց ամեն իրա գիտեք, որ սրբություն է, բավական հերու մարդ եմ ես, չէ։ Բայց եթե որ 100 տարի հետո մարդիկ չեն գիտեր, ինչ եսագի մարդ եղած եմ, ջիվերս ասած եմ, աբուշեմ ասած, սուրբ բանակ բան եւ չսեր, այդ իսկ պատճառով ձեր ձորերը ինձի կհամարեն իբր Սուրբ Ստեփան Պարթամյան։ Եղավ սեներ, գվցա վարյամը ձեզ մի իրականչուրին աչքին առջև լուսավորել և ասել պարի լույս խելքի աշեցեք, աշապա դկետություն չի գնարել լալ։ Թերեզան մահացավ ասկետ դարիներ առաջ, և հետաքրականը գիտեք ուր է, չէ, Թերեզան հայեր, Մադր Թերեզան հայեր, իսկ Սուրբ Մադր Թերեզան ադա հայ է, Ալբենիա ծնած է, և այլն և այլն, ոյ մեկ դեր, բայց 1988-ին վեհապար Վասկեն առաջինի օրով, և որ նա հանդիպեցավ իրեն, հոտ ինքը արդահայտվել է, որ ինքը հայ է, և ադեղ քովը եղած արքեպիսկոպոսը ադիգա լսեր է, բայց 88 թվականի մինչև անցյալ 2 տարի առաջ Պերանը փակ բահեր է, հանգարձակի փասահայտում։ Տեսակ ասանք սդախոսություններ, գղերականներ է շատ կնեն։ Ուրեմն սեներ, սրբությունը մարդկային է, թե բարձապես գոչումներու այս բադիվ դալու հարցն է։ Գիտեք, մարդը զինվորական գլա և դարբեր գոչումներ ունենա, ինչու կամաց կամաց բարձրաստիճան գտնի, նույնը գղերականը,
սարգավարք վարդապետ, քահանա, կամ սարգավարք վարդապետ, ավակ վարդապետ, արքեպիսկոպոս, եպիսկոպոս, արքեպիսկոպոս, առաջնորդ, եւ այլ եւ այլ, հետո ով որ որուն գխապե ադիգակետարնա գաթոյգոս։ Քանի որ սրբություն չի գա ասպոլորի մեջ, այլ բարձրավես մարդկային, կնմանի որ քորձարանի մեջ եւ որ մեկը գաշխատի եւ բաշտունը գուզեմ բարձրացնեն, բայց հո զույլի մեկը գա, որ ամենուն դրամ գերծուցած է, իրեն բաշտունը կբարձրացնեն, եթե նույն եկեղեցին նույն իրավիճակի մեջ է գա։ Իսկ արդյոք դու կհավատաք, որ Մադր Թերեզան սրբուհի դարձավ, ոչ թե անունը փոխվեցավ, այլ Սուրբ Թերեզա գոչվեցավ։ Գիտեք, հայոց բանության մեջ հայ սուրբեր շատ քիչ կան, օդար սուրբեր շատ կան, օրինակի համար Սուրբ Քևորքը, Սուրբ Կիրքորը, Սուրբ Բողոսը, սուրբեր, ասում Սուրբ Ստեփանը, սրանք ամեն նա հրեաներ եղած են, հայ չեն եղած, Սուրբ Սարգիսը հին եղած է։ Իսկ վերջապես, վերջապես գաթոյգը եկեղեցին սրբացուց Նարեգը, իսկ անցյալ տարի ամենամեծ աբուշությունը եղավ, որ 1.5 միլիոն նահատակված, չագևդված սուրբերը, սուրբ մարդիկը ամենասրբության գոչումը ստացան։ Եվ նկատի արիք, որ անցյալ տարվանի մինչև այս տարի ոչ մի բան չի փոխված հայ ազգին վրան։ Երկրակունթի ամենեն շատ սրբ ունեցող ժողովուրդն ենք մենք։ Սրբությունը կակատնագետ է, 1.5 միլիոն հայ սուրբեր ավելցան։ Օգուտը ինչ է, ազգը մնաց իր աբուշության մեջ, Հայաստանը մնաց իր դքիդության ճապանիշներով ղեկավարման իրավիճակը, ով որ դրամ գաշխարի գաշխարի, ով որ երկիրը ծախե, իսկ այդտեղ Ուզբեկիստան, չեմ գիտեր Թուրքմանիստան եւ միսները մարդիկ աճավա սուրբ չունին, բայց ավելի խաղաղ կյանք կապրին, քան թե Հայաստանը։ Նվազագույնը մեր մեծ աղբարիկը Ռուսաստանը դարիներ առաջ ներեց իրենց բարդքերը, իսկ Հայաստանի բարդքը անպայման ուզեց ստանալ, քանի որ մի աբուշ հայմը մեջը դրամ աշխալեցավ։ Արևդրական ժառանգությունների ամիջավես իդ կշարունակենք մեր այսօրվա այս սուրբ հասկացողությունը արդյոք գոյություն ունի, թե թե մարդկային ալ ուրիշ մի խապկանք է աբուշների համար։ Բարի լույս։ Have you protected him? Have you protected her? Looks safe. Don't leave him hanging. Have you put real thought in his future? Have you protected your kid's future? Let's create a trust. Assign them a guardian to protect his future. Contact Dare Parsegian Law Group. We are here to help. Արարատ գրուպը ներկայանում է իր հանքային ջրերի տեսականիով։ Արարատ, գազավորված բարձր հանքայնացմամբ։ The Well Sparkling, գազավորված ցածր հանքայնացմամբ։ The Well Steel, ոչ գազավորված, թարմ եւ փափուկ ջուր։ 1964 թվականից արտադրվող, իսկ այժմ արդեն աշխարհի լավագույն ջրերի շարքին պատկանող Արարատ եւ The Well հանքային ջրերը նվաճում են ամերիկյան շուկան։ Արարատ, մշակույթ Հայաստան։ Արարատ գրուպ։ Ենսինոյում գտնվող Terrace Restaurant and Lounge-ը միջին արևելյան ճաշարանների բազմությունից առանձնանում է լավագույն լիբանանյան խոհանոցով։ Ճաշարանի շքեղ բացօթյա սրահը անկրկնելի է բուրավետ հուկա վայելելու եւ միջին արևելյան ախորժալի խորտիկները ճաշակելու համար։ Ուրբաթ եւ շաբաթ կենթանի նվագախումբը, DJ-ն ու գեղեցկուհի պարուհիները ձեր ժամանցը կհամեմեն միջերկրական կրկոտ ռիթմերով։ Ճաշարանը բաց է շաբաթը 6-ով, ճաշին եւ ընթրիքին։ Անմահական տեսներ, անկրկնելի միջավայր։ Terrace Restaurant and Lounge։ Ուրեմն այսպես օսիներ, հայի ինքնության մեջ այս սրբության հասկացողությունը արդյոք ցեզի համար շատ ցաներ նյութի մասին գխոսիմ հայ ժողովուրդ։ Զանգեցեք եւ բացատրեցեք, որ այսօր այս Սուրբ Թերեզան, որը ստեղծվեցավ, եւ անցյալի Սուրբ Նարեգը, որը ստեղծվեցավ, հետո ամեն մարդ գիտեք, միշտ ասում են Սուրբ Թերեզան հայուհի եղած է, ինչպես որ քիչ արդ բացատրեցին։
արդյոք ուրիշ հայեր սուրբեր եղած են։ Իմիջար ցեզի այստեղ ասեմ, որ Եվրոպայի տարածքի մի քանի այլ ուրիշ սուրբեր կան, որ այսօր իրենց լատինական անուն ունին, եւ որ գիշեք հայերը սկիզբ որ քրիստոնյան եղան, եւ քանի որ այդ ժամանակվա նորացեվություն, այսինքն մոդան անիգայր, որ պետք է աշխարհը բդդեին եւ քրիստոնեություն կարոզեին, մեկ երկու հատ խելացի հայեր դեպի Եվրոպա կացած են, եւ նախքան որ այդ իրենց կարոզությունը կատարեն, այդ ժամանակ նորություն էր, գլուխ կգդրեին, գլուխին կդրածեն, եւ Ֆրանսա, Բուլգարիա, դարբեր շրջաններում մեջ իհարկե կաթոլիկե համայնքի սուրբերեն մի քանի հայեր կան, բայց այսօր հայ ժողովուրդ անոնց մասին բամը չի գիտեր, այլ մորցած են, քանի որ մենք ամենաշիրակն ենք, այսինքն այս բոլոր հարցերի մեջը մենք կգադարենք անինչ որ այսօրվա մեր հացը ուր է, գացինը հոն է, եւ նոր հարսանիքի շորեր ելած են սիրեներ, նրանց մասին պետք է անդրադառնամ, որ կարողանանք թուք ըմբռնել։ Խնդրեմ, զանգարեցեք եւ ասացեք, որ արդյոք սրբություն գոյություն ունի կամ ոչ։ Եվ եթե ունի, քանի որ մենք քիչ մակուր հայերենով ենք, ռասիստ ժողովուրդ ենք, բայց ուր են մեր սուրբերը։ Խնդրեմ, եթե գիտեք, կճանշնակ անուններ դվեք։ Մեր հայերի սուրբերը։ Եղավ սեներ։ Իմիջայլոց, եւ որ Հայաստան երթամ այս շաբթվա վերջավորության, նախորդ ցեզեսի չէ, ոչ մի նահատակված զինվորի ընտանիքի արձելություն, ոչ մի նպաստ տանել մեգումա դեղ, այլ պարզապես մայրենիք երթամ զբոսաշրջիկության համար։ Տեսաք սենյա, կարելի է այդպես ապրել, չէ՞։ Իսկ նրանք, ովքեր մտահոգ են Հայաստանի անդունիներով, Հայաստանի Թրամփ չունեցող մարդկանց հետ եւ օգտակար գլակ, սա մի կարծեք որ ցեր առաջին եւ կարեւոր կորզն է կատարած, ըստ Պյուրքի պատմությունը միշտ այդպես եղած է։ Հայաստանի իբր մայրենիք գուլա, մայրը գուլա, իս զավագը այրած ծրդի մի խտրանքով հերու կմնա, բայց փամը կղրգե իրեն։ Եվ հետաքրական է, զավագը իր ապրած միջավայրի մեջ ինքզինքը չի հաստատած, բայց մայրը, քանի որ գուլա այդ հերավոր, այդ մեր բաբինական հողի վրա, զավագը գուղարգե, նա գոկտակորձե, զավագը գտարնա անդունի այս հողաշերտի վրա։ Գիտեմ, դուք ամենը դա լավ վիճակի մեջ եք, եթե իրականչունիտ նայիք, թե իսկապես դուք ինչ վիճակի մեջ եք, հետո վարյամը կմտածեք, որ Հայաստան շատ ավելի լավ իրավիճակի մեջ են։ Ուրեմն, ինչպես որ գիտեք, նորացևություն է, այսինքն մոդա է, որ միանտե մուրացկաններ ցույց տան Հայաստանի մասին, ես եւ որ երթամ դեր ցեզի լավ բաներ ցույց տամ Հայաստանի մասին, որ մարդիկ ապրում են, մարդիկ ուրախանում են, մարդիկ գենցաղի մեջ սիրահարվում են, մարդիկ փոխանցում են իրարու իրենց նվերները, լավ են հագնում, բայց միաժամանակ աղքատներն ական, ինչպես որ գլենդել քաղաքի մեջ այսօր հայեր կան, որ անդունիներ են, ինչու նրանց մասին չեք մտածել։ Փարի Լուիս, Փարի, ինչպես եք։ Ես շնորհակալ չեմ, ես կուզեի հիմա ձեզ, Փարի ձեզ, այ լսում եմ ձեզ, խոսեցեք, հերադեսիլի մինայի։ Ես Ստեփանի հետ եմ ուզում խոսել։ Ստեփանի հետ եք խոսում, հերադեսիլի մինայիկ։ Չեմ նայում հերադեսիլին։ Ուրեմն ես կուզեի ձեզ ասել, որ իր տատիկս իկտիվից էր գաղթել Երևան, և ինքը ինձ պատմում էր, որ իրենց տանը մի օթախ կար, որտեղ մարդիկ գալիս էին և պաշտում էին մի աստվածուհու, որի անուն էր Մաննահար։ Լավ է, հետաքրական է, չէ՞, որ մի անթե արևմուտքի երկիրներում մեջ է այդ տեսակի բաներ կան, այսինքն այս հողաշերտը, ամերիկայի հողաշերտի վրա երբեք չեք տեսնել, որ սուրբեր ստեղծված են, չէ՞։ Ես ամերիկայի մասին չեմ խոսում, կարծում եմ դուք էլ այդ մասին չեք խոսում, Հայաստանի մասին եք խոսում։ Չէ, ես ամերիկայի մասին, չէ, ամերիկայի մասին եմ խոսում, որ այսօր վերջո Սուրբ Թերեզամը ստեղծվեցավ, չէ՞, և դեսանք մեր աչքին առջևը, որ բարձ մարդ մնե
եւ իրեն մարտիկ այդ բադիվը դվին իրեն։ Այսինքն գերձավորություն պես, սուրբ լիները գերձավորություն է։ Եվ այդումս դուք հարցրեցիք, արդյոք հայերը ունեն սուրբ։ Ես հիշեցի, որ իմ տատիկս ինձ պատմել էր, որ իրենց օտախ ունեին, այսինքն մի սենյակ տան մեջ, մեծ առանձին, որտեղ մարտիկ գալիս են, նույնիսկ սենյակի մեջ ինչ-որ կլոր առանձին փոս կար, որտեղ դիրքը կար այդ սուրբ մաննահալի։ Հետո ես լսեցի, որ սուրբ մաննահալը կասեմ բանում Ջորջիայում, այսինքն Վրաստանում նույնպես քրիստոնեություն էր տարածել։ Եվ հայեր ինքը, այսինքն այդ այո, ինքը հայեր։ Այո։ Եվ մաննահար։ Այո, մաննահար։ Այո, նույնիսկ հետո պարզվեց, որ Հնդկաստանում այդ մաննահար անունը գիտեն, որ ինքը նույնպես սուրբ հայ էր, բայց հայ եղել։ Եվ ցեր դադիգի դանմիջը ասում են, որ այո։ Հա, մասին ես նույնիսկ մաղջիկը կամպյուտերով պարզեց, որ ճիշտ էր այդ բանը։ Այո, եւ ցեր դադիգի դանմիջը եւ որ մարդիկ կուկային Բաշտամունքի մոմգը կնեին, գվաճարեին։ Չէ, Պաշտամունքեր իրենք ինչ-որ գլխաշորեր, ինչ-որ գալիս էին, նվիրում էին, կարծեմ, այդտեղ դնում էին, ոչ ոք ձեր չէ տալի, այլ ինչ-որ մրգեր էին դնում։ Ես շատ տեղեր եմ տեսել շրջակայելու ժամանակ, որ մարդիկ մրգեր են բերում։ Այո, հեթանոսական սովորություններ են ադոն, քանի Աստված… Մի խոսքով Պաշտամունքը և Սուրբ ասած բառը կար։ Այո, բայց դու կարող ես ձեզ… Այո, հասկանում եմ, բայց դու կարողadak, որ սրբություն գա։ Այսինքն այդ մարտիկն է սուրբեր գոչված են, ինչպես որ Թերեզան գոչվեցավ։ Այսինքն իհարկե մարտիկ են հորինում այդ, եթե բախը չլինի, սրբություն չի հորինվի, բայց իդեք ինչ եթե աստվածներ իրոք չլինեին, մարտիկ իրենց կհորին, իրեն կհորինեին այդ աստվածներին, որտեղ մարտիկ կարիք ունեն դրա։ Այո, դգար մարտիկ հայերի նման դգար մարտիկ կարիք ունեն։ Ինչո՞ւ դգար, ամբողջ ինչ եք ասում։ Ինչու՞ դգար։ Մարտիկ երբեք չի կարող ունել այնքան ուժեղ, որ մենության ժամանակ չկարիք չունենա մեկ ու մեկի, որ սփոփի իրեն։ Հարազատին է թող խոսի։ Այո, բայց նայեցեք երևակայական երբարներ են ստեղծում, չէ՞։ Երևակայական։ Ինչո՞ւ երևակայական։ Դուք գիտեք ինչ իմ արդեն բոլորին մտած նստած տենց զարթարված ուժեղ եք, բայց երբեմն լինում է, որ շատ մենակ կարող եք լինել, շատ անօգնական լինել, իսկ մարդիկ շատ հաճախ են այդ վիճակներում լինում։ Չկարծեք դուք միշտ այդ վիճակում եք լինելու։ Չէ, ես իհարկե կուզեի, որ այդպես լավ լինեք։ Ես միշտ այսպես եմ, նույնիսկ եթե վատ օր ունեցած եմ աշխատանքային նյութական դժվարությունների, որ ամեն մարդ կանցկացնի, քանի որ գիտեք, աս երկրի մեջ եթե չաշխատես, չես կնար ու դել ծախսերը շատ են, երբեք չեմ ասած, ով աստված ղրկի ինձի, այդ ինչ որ ես զույլ եմ եւ փամը չեմ գադարելու, բայց ցուն ինձի պետք է թուրեր փանաս, որ ես դրամ աշխատեմ։ Մարդիկ անում են, չէ՞, եկեղեցի են գնում, մոմ են վարում, մոմին 1 դոլար են տալիս, սպասում են, որ այդ 1 դոլարի փոխարեն աստված իրենց 1000 դոլար բիդա։ Ես ես ավելի սարսափելի բաներ կարող եմ պատմել, բարձրապես չեմ ուզում հայտարարել մեր ես ասած տերների անունը։ Սիրելիս, ճշմարտություններից մի վախ, առանձնապես հավատում դրանց։ Որտեղ ես ինքս իմ աչքերով, ես 4 տարի երկել եմ եկեղեցում եւ իմ աչքերով տեսել եմ ովքեր են դրանք, բայց դրանով չի հարցը։ Ահա։ Լիքը պիղծեր կան այդ, այդ ուրիշ բան է, բայց չի նշանակում, որ չկան լավ մարդիկ եւ չկան բարի հոգիներ։ Չէ, ադիգա դարբեր հարց է։ Ադիգա դարբեր հարց է, բայց սուրբեր չի կան։ Լավ, բարի հոգիով մարդիկ կան, ես եմ ցունես, բայց սրբություն գոյություն ունի աշխարի վրա։ Ինչպես որ դուք ասեցիք, երևակայական իրավիճակ մնա, որ մարդը ստեղծած է իր վախի պատճառով։ Շնորհակալություն։ Հնարավոր է, որ իրոք ունի այդ բանը, կարիք չկա, բայց մարդը դրա կարիքը ունի ու պետք չի դա ոտնահարել։ Չէ, ուրեմն սուտ խոսենք։ Ջնջել այդ հավատը։ Ուրեմն սուտ խոսենք։ Կարիք ունի։ Քանի որ կարիք ունի, սուտ պետք է խոսենք ուրեմն։ Չէ, գիտեք ինչ, դուք երեխային չեք կարող միշտ ճիշտ ասել։ Չէ, գսխալիկ, երեխային ճիշտը պետք է ասեք։ Այսօր ինչի՞ որ կարելի է ասել։ Նայեք, հիմա դուք 3 տարեկան երեխային գսեք, որ երեխան ուտեղ են գուքա։ Հա, բայց դուք երեխային չեք կարող ասել, որ մահը ի՞նչ է։ Օքեյ։ Ինչու՞ պիտի ասես երեխային մահը ի՞նչ է։ Վերջացա, մարդը որ գծնի, պիտի մեռնի, չէ՞։ Սուտ կա, որ հարկավոր է։ Չէ, ես քեզ իրոք հարկավոր եմ։ Գիտեք ինչի՞ գլմանի։ Ինչի՞ չի քան դարձան լինել։ Չէ, նայեք, գիտեք ինչ մարդիկ կան, որ բոլորը չէ։ Փարի նախանցի։ Գիտեք ինչ շատ լավ է, որ կան տենց մարդիկ, բայց կան այնուամենայնիվ
Çünkü kiçen yani başkan kan makul hokineri o market yok. Ya yargegan. Yargegan paç sulp çen. Peki bakıtır ya peki bot na hayli yani. Ya rab şuna gaçun. Şuna gaçun sireyiz. Şuna gaçun. Pari Luis. Beçe bırzel gesek kor. Paç zaten bırzum en yevol martun surpi goçum en dalis. Yev inçe sele surp. Surp. İnçe sele. Surp astvaz. Surp hokin. Yev. Ոչ սուրբ տղան։ Արդեն երևայական գերբաններ կստեղծենք, որ չէ։ Ինչ որ է, անցնենք մյուսներին։ Փարի Լուիս, ձեր կարծիքը։ Հանո, բարև ձեզ, բարև Ստեփան։ Բարև ձեզ։ Այս Ռոմի պապը, որ ասավ, երկու հատ լավ բան պետք է անես, որ սուրբ լինես, այսինքն երկու անգամ կյանքիդ մեջ լավություն, ասենք մարդ փրկես կամ բան։ Ես սուրբ կլաս։ Վերավ այո, որ սուրբ լինես։ Ռոմի պապն ասավ, միջալը ինքը քանած շատ է սիրում։ Հետո այդ շանը վերավ, որ բանը շունը, սև շունը, այդ իտալյան երկրաշարժը էլի քրգել էր։ Դրանից առաջ մի քանի տարի առաջ էլ ուրիշ տեղեր երկրաշարժը։ Արցունին ասուրբ արեց։ Մարդ էր բրգի, այսինքն երկու անգամ մարդ էր բրգի, եւ այդ շանը մեզ սրբացրեց Ռոմի պապը, հետո տեսած մեկ Նգարը դեսա պա չեմ գա չլսեցի որ չէ դաններ ասավ այս շների սուրքնա ինքը սրփացրեց եւ բան արավ ասավ երկու անգամ ուզում ա շունը լուզում ա քելը դի ինչ ուզում ա դի եթե երկու անգամ բարի քանի կսրփանա եղավ շնորհակալություն ուրեմն երկու անգամ լավություն անես ուրեմն ես ա սուրփ եմ ես շատ լավություն եմ արել երկու օքու լավություն անես եղավ շնորհակալություն սիրելիս Ռոմի պապին հիմա գնա հարցրու տես Եղավ, գասեմ իրեն, իրենա գասեմ, որ ես երկուքեն ավելի բարիություն եմ արել մարդկանց, ուրեմն պետք է սուրբ կոչվին։ Եվ այսպեսով կդամ իմ սեփական եկեղեցին ունենալ եւ փող աշխատեմ։ Ոպես ներողություն, գաթողիկե սուրբը եւ լուսավորչական սուրբը դարբեր սուրբություններ են։ Փարի Լուիս, ձեր գարձիկը։ Բարի լույս։ Բարի լույս։ Խնդրեմ, ձեր գարձիկը։ Այո։ Հերադեսիլը անցնեցեք։ Համե։ Հերադեսիլով մի խոսեք, հերախոսով խոսեցեք։ Ես հերախոսն եմ ձերքս։ Այո, յետևը ցայնը գրքն։ Խնդրեմ, շարունակեցեք։ Լսում եմ ձեզ։ Դա ես հիմա Ստեփանի հետ եմ խոսում։ Այո, Սուրբ Ստեփանին հետ ես խոսում։ Հա, հիմա ուրեմն Ստեփան ջան, ես ինչ եմ ուզում ասել սուրբերի մասին։ Ամեն սուրբ Ստեփան, ուրեմն ամեն մարդ ունի մի հատ սուրբ, այդ մարդու մայրն է։ Դրանից ավել սուրբ բան չկա աշխարհում։ Չէ, շատ մարդիկ կան, որ իրենց մայրերը ադում են, սիրելիս, այդքան որ դաժան մայրեր եղան։ Ես ամեն մարդ իր կարծիքն ասում, իր տեսածի մասին, ես նա իմ կարծիքն եմ ասում։ Այո։ Ուրիշ սրբություն չեմ տեսնում, հատկապես մեր եկեղեցին։ Ու եկեղեցականների պատճառով եկել եմ ես եզրակացության, որ Քրիստոս աշխարհը կա ոչ թե մարդկանց համերաշխություն ու խաղաղություն ապրելու, այլ պարարտելու։ Հատկապես մեր եկեղեցու սպասավորների պատճառով։ Չէ, մեր եկեղեցի սպասավորները շատ լավ գիտեն, որ այդ իրենց ամեն գադարածը սդախոսություն է, այդ իսկ պատճառով շահագործում են։ Ես հիմա ուրեմն այդ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ որ ասում են, ես նրան ասում Սուրբ Գրիգոր Լուս Ավերիչ, որտեղ ինքը եկավ ու դրդատ թակավորի հետ ավերեց մեր ամբողջ 40-50 հազար տարվա այդ ստեղծածը ժողովրդի։ Այո։ Եվ գիտությունը, եւ բժշկությունը, եւ ամեն ինչ, ամեն ինչ։ Ու եթե կա մի մարդ, մի թակավոր արքա, հայ արքա, որ քրիստոնեությունը ընդունելու համար պետք է կոչվեր մեծ, դա Եդեսիայի թակավոր, Աբգար 4-րդ թակավորն է, որտեղ ինքը իրոք ընդունեց Քրիստոսին, ոչ թե հայոց մեհյանները քանդելով, ոսկիները թակավորի իր մեջ բաժանելով։ Եղավ, շնորհակալություն։ Բայց դրա հետ մեկտեղ, եթե ցույց տաք շարունակեք։ Այո, խնդրեմ, շարունակեցեք։ Այո, դրա հետ մեկտեղ ես ինքը համաստեղծել եմ միկրոկլիմատը, չգիտեմ, ես հասկանում եք, թե իմ համար իմ աշխարհն եմ ստեղծել, որտեղ կա իմ աստվածը։ Մեր արևի ար աստվածը ու դրա շուրջ իմ կյանքը պատտեսնում եմ։ Չգիտեմ դուք ինչ կարծիք ունենաք այդ մասին։ Ես ոչ մի բանի չեմ հավատում, ոչ արին եմ հավատում, ոչ ասին եմ հավատում,
Ես հավատում եմ, որ այսօր ես եւ Թուն իրար հետ կարողացանք խոսել։ Եվ եթե Եվ եթե ես եւ Թուն այսօր իրար հետ կարողացանք, այսինքն մեր ուղերները մարդկային հարաբերության մեջ մտնան, ով ինձ ստեղծած է, ով իշխում է, ով է դրամատրում թթվածինը, իմ ջիվերուս է։ Թող չի դրամատրում։ Եղավ։ Ու մի վերջին խնդրանք, եթե կարելի է։ Այո, խնդրեմ։ Ինձ ասացին իմ ընկերները, որ դուք հրատարակել եք մի գիրք, որտեղ գրված է, թե որ հայը ինչա ստեղծել, ինչա արել հայը։ Այո, Ամերիկայի մեջ, Ամերիկայի մեջ ցեղասպանությունները։ Այո, թե կուզեք կան, ես այդ գիրքը որտեղ կարող եմ ձեր բերել։ Հայկական քրախանութները գա կամ Գայքեչի միջոցով, կամ իմ ցուցասրահս, որ ունեմ Գլենդելի մեջ։ Բայց ես 5 շաբթի արդեն Հայաստան կմեկնեմ, բայց եթե Աբլի քրադուն եւ Տակ Բերջ քրադուն կամ Սավտարաբադ քրադուն հայերեն դարբերակ այդ դեր գա։ Հա, իսկ երբ պետք է վերադառնաք այն։ Ես կարող եմ դուք հետ հանդիպել թերապես։ Իհարկե կարող եք։ Ամսուն վերջը 20 սեպտեմբեր 26-ին հետո զանգեցեք այս նույն TV-ին եւ եւ գտնակ հետս խոսիր, քանի փչիչային հերախոս է։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Փարի Լուիս Սերգարդիկը։ Գալ պարոն Ստեփան։ Բարև, ինչպես եք։ Լավ։ Լավ, լավ, քանի վաղ չի խոսած այդ ձեզ։ Այդ սուրբության լինելը ամբողջ ադի սուրբ բաներ է, որ ամբողջ մարդը աս երկիրին վրա հասարակ մարդիկ են։ Այո։ Ու դալիներ անցավ, ամեն ինչը փոխեն, ոնց որ դիմա 100 տարի հետո կոմասնի գսեն Սուրբ Ստեփանը ինք իրեն ձեռներով այո ձեռները աչքին ձախ դարավ սաղ ժողովուրդը բանա ուրախանան հատկանաց ապան գսեն ոնց չանքի գսեն որ այս ստորինգը փոխվե այո Ստեփանը գար որ աչք կոմիններուն խելացի գսեր ցախ կոմիններուն աբուշ գսեր քանի որ աչք կոմը հաջողություն է իսկ ցախ կոմը ցախողություն է Եվ զիկոյի աստուծո խոսքը դարաձեց նա։ Սուրբ Փարթամյանը։ Եղավ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բարի։ Փարի Լուիս Սերգարդիկը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Սուրբ հայերեն բառը նշանակում է մաքուր։ Մաքուր։ Ասացիք ինչ է նշանակում սուրբ։ Սուրբը նշանակում է մաքուր, դրանից էլ ունենք սրբել։ Մաքրել, ավլել։ Շնորհակալություն բացառությամբ։ Հանել, բայց ունենք սուրբ Սարգիս ունենք եւ ունենք սուրբ Մինաս, որը իտալացիներն են պաշտում։ Այո, այդ ворքի չարած։ Այդ եկեղեցի սուրբ։ Այդ մարդիկ Սուրբ Սարգիսը հայտեր ունի։ Մատաբար մյուսների, ինչպես Սուրբ Թերեզան, մաքուր են եղել։ Այնպես որ հայաստանը ունի սուրբ։ Իսկ ինչ վերաբերում է կրոնին, որ մենք պաշտում ենք, նայեք, ես էլ եմ ձեզ նման նույն մտածելակերպով, բայց սովետական միությունում 70 տարի հերքեցին կրոնը։ Ինչ եղավ։ Հայաստանը ավելի բարգավաճեց։ Ամեն ինչ, ոչ ինչ բարգավաճություն էր բանը։ Էն այսեք հիմա օրինակ եմը։ Ցանկություն ունեն։ Այո, բայց 25 տարի է Հայաստանը անկախ է եւ հոյակապ կաթողիկոս մունինք, որ քող ավազակի մեգն է։ Չի կարելի, ես չեմ ուզում այդպես ասել։ Գնամոր է, երեխա ունի։ Հայ եկեղեցի թողնենք։ Հայ եկեղեցականները պիտի երեխա ունենան, որովհետև մենք համացայն ենք։ Հենց ինքը Գրիգոր Լուսավորիչը մի 10-10 քանի երեխա ունի։ Իհարկե, հայերը սիրում են սերային հարաբերություն։ Տղամարդիկ գնում են եւ չեն ունենում ցավալի է։ Լավ գլխի։ Ամենա ունեն։ Բայց քախտի ճոք չունեն, քանի Աստված գបត្តិես ցտա խոսնելին։ Այդ ինչ վերաբերվում է եկեղեցուն, այդպես մի ասեք, որտեղ եկեղեցին մեր վատ մարդիկ լինում են, քանի որ մենք ենք օրինել, մենք ենք ստեղծել դա, ուրեմն կարիքը կա։ Չէ, չի գա կարիք։ Ես կարող եմ վատ մարդ էլ լինել, լավ մարդ էլ լինել։ Եղավ, շնորհակալություն։ Լավ լինել, մաքուր էլ լինել, եւ վատերն էլ կան, գողավազակներ էլ կան։ Եղավ, շատ-շատ շնորհակալություն։ Բայց ես ասում եմ, ես մի հարց տվեցի դեռ ուսանող տարիներից։ Այո։ Որ Սյուրքից գնացել էի սովետական միություն։ Ինձ աթեիզմը զարմանալի էր։ Հարցեցի աթեիզմի դասախոսին, որ եթե պետք չէ, ապա ինչու են եկեղեցուները մնացել։ Ինքը շատ գեղեցիկ պատասխան տվեց։
եկեղեցիները երկար տարիներ ծառայել են թե որպես գիտության օրան, թե մշակույթի, եւ ընդամենը 200 տարի է որ գիտությունն ու մշակույթը եկեղեցուց կտրվել է։ Մենք ուզում ենք այդ հանգույց հատկապես հայկականը մնա, որովհետեւ այդ իշխանություն չենք ունեցել, այդ եկեղեցին իշուժ հավաքել։ Սիրելիս, այդիկա ամենամեծ սուդը նե որ հայերը գուզեն, ինչպես որ ինչպես ներողություն, եթե այդպեսին է, հավանի է որ մեր եկեղեցականները միմյանց դեմ էին, բայց կարծես էս վերջերս բոլորը միավորվել են։ Ա կողության վրա։ Սիրելիս, նայեցեք։ Եղավ, շնորհակալություն, Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Ուրեմն, Սիայներ, եւ որ նախաքրիստոնեական ժամանակ կար եւ նախաքրիստոնեական այդ աշտամունքի բոլոր դվյալները, որ նայեցեք, մարտիկ Միցոն Ստեփանը գուզի ադորիերտա, չէ, ադիգայեն ձամարը ընդունելի չէ։ Բայց քրիստոնեությունը ինչ արեց, վերացրեց այդ ամեն ինչը։ Իրական ճուր դաջարի վրա եկեղեցի կառուցեցին եւ եկեղեցին հայկական բարչ է, գիտեք, չէ, հունարենից եկած է։ Իսկ եւ որ սովետները ստեղծեցին եւ ինչպես որ այս մայրիկին ուսուցիչը ասած է, չէ, նրանք հայի մշակույթն էին, բայց ադուր համար բահում ենք։ Բայց քրիստոնեությունը ավելի շատ դաժանություն գադարեց, նույնիսկ համայնավարներեն ավելի վատ էին, քանի որ քուլ եղբայրը էին, Կիրկո լուսավորիչի ցերկով եւ նրա հետ շարունակող իր զավագին Թորնիկին եւ այլն, ինչ որ ատքի առաջ հայկական մշակույթ հասկացողությունը գար, վերացուցին, որ այսօրվա մեր ժողովուրդը թարնա մաքուր հայերենով ասել, դուք գիտեք, որ ես ասանք հայերեն բարես շատ կսիրեմ, դեբիլ։ Արևելյան ցանցումներ ամիջավես իդ կվերադառնամ եւ կշարունակեմ իմ այսօրվա Փարի Լուիս ծրագիրը։ Վայելեք կարուն ընկերության անարատ համեղ թթվասերը։ Կարունի Village Թումա պանիրը, կարունի Բրինձա Ֆետա պանիրը, կարունի Սումբունի պանիրը։ Եվ այժմ ներկայացնում են կարունի Գոուդա հալեցված պանիրների տեսականին։ Համեղ փափուկ պանիր ձեր ընտանիքի համար։ Կարուն համեղության անուն։ Երկինք մի երկիր, երկնքի տակ թանգարան, աչքարի բանկերի, լեռների մեջ տանգարան։ Ողջույն Լոս Անջելես, ողջույն հայեր, կարոտել եք, գիտենք։ Դե ուրեմն, եկեք հանդիպենք սեպտեմբերի 10-ին, Գլենդելի Ջոն Ուեյն համերգադա, ճո՞ւս։ Գորմյասին երգեք, բարեք, սրախանա։ Երևանից Լոս Անջելես, Լոս Անջելեսից Երևան, մի արև ու մի արևի, ու մի հայեր։ Legacy continues. Տիգրան Ասատրյան, հոկտեմբերի 16-ին, երեկոյան ժամը 7-ին, հանրահայտ Dolby համերգ սրահում շքեղ եւ անմոռանալի մենահամեր։ Աննախադեպ շոու ծրագիր, կենթանի հնչողություն, բազում անակնկալներ, յուր երգիչներ, այս ամենը վերածվում է իրական տոնի, ասատրյանական տոնի։ Տոմսերի եւ տեղեկությունների համար զանգահարեք համերգի գլխավոր հովանավոր SBH Travel and Tours։
Ուրեմն սենյոր, այսօրվա ձեռքից մեջի ես բարձրացրեցի ուզեցի մի գաթիլ յուղա ձել մեր ժանկոդած ուղերների վրա եւ օրինակ բերեր ցել աչքինավ չէ։ Վերջիվերջո դուք ականադես եղաք, ինչպես Սուրբ Թերեզա մը ստեղծվեցավ։ Քանի որ ամեն ինչը կստեղծի, այսին եւ եթե գիտեք այս շապատա վերջին որ անցավ, ասված չիչավ օթեն, այլ գաթոյեգե եկեղեցվող ղեկավարությունը որոշեցին, որ այդ կնգան Սուրբության գոչում դան, ինչու՞, քանի որ նա որբերի օկնած է, քանի որ նա հիվանդների օկնած է, եւ այդ ուրիշ պատմություն մնագա իր մասին, որ դեսաոլովակներ, այսինքն վավերակրական շարժը, որ նա ինչպես դաժան մարդ եղած է իր աշխատողների հետ, ով ինչ կուզե թող ավադայ, իմ ջիվերուսա չէ, երկուն այն ձեմը կարևոր չէ, բայց ամենեն կարևոր գետը այն է, որ մենք այսօր եւ որ գոհոսինք Սուրբ Պետրոսին, Սուրբ Բողոսին, Սուրբ Քևորքին, Սուրբ Սարգիսին, Սուրբ Մինասին եւ այլն եւ այլն, մենք առասպելներ գիտենք իրենց մասին, թե ինչպես սրբացան, մեկը Դամասկոսի ջամփուն վրան, եւ որ ջալակայտի եկավ, ինքը հալածում էր քրիստոնյաներին, եւ այդ վարգանին գույր ցավ եւ աչքը բացվավ եւ այլն եւ այլն, եւ հետո սկսավ Աստծո խոսքը տարածել, հանգարձակի Սուրբ եղավ։ Բայց այսօր մեր աչքինավ չէ, որ տեսանք, որ այդ Թերեզա Մայրիգը Սուրբ կոչվեցավ, պարզապես կաթողիկե եկեղեցվող ղեկավարության կողմեն։ Այսինքն, եթե ես 4-5 հոգինոց եկեղեցական խումբը ստեղծեմ եւ մենք որոշենք, որ Գլենդելի Հակոբին պետք է անպայման Սուրբի գոչում տանք, կնանք ասել եւ միանտե Գլենդելի Հակոբն է, դիկա Փասանյանը չէ, կնանք ասել Սուրբ Գլենդելի Հակոբը։ Սա է իմ հարցը։ Ձեր գարձիկը։ Բարև ձեզ։ Մի հատ հարց եմ ուզում տամ հենց ձեր վերնագրի բարի լույսի համար։ Եթե անձամբ դու չես հավատում, որ Աստված կա կամ չկա, դե անձնական կարծիքը հարգել է իմ համար, որ անձամբ ես հավատում եմ։ Այո։ Ինչ է սա վերնագիրը դրել բարի լույս։ Եթե բարի կա եւ ոչ չար։ Այո։ Ինքդ անգամ քեզ հակասում են շատ անգամներ։ Չէ, սիրելիս, բարի լույսը Աստուծո հետ ոչ մի կապ չունի։ Հասկանալի է, հասկանում եմ։ Ուրեմն, բարի լույսը հայկական սովորություն է, հայկական սովորությունն է, որ Տեր Աստվածը գոյություն ուներ, իր գիննա գոյություն ուներ, դղանա գոյություն ուներ, հայ ժողովուրդը իրարու բարիություն եւ լուսավորում տարածում էին, չէ՞։ Եվ գեսգիշերին ես օգտագործում եմ բարի լույսը, քանի արավոտի հետ կապ ունի, այլ լուսավորման հետ կապ ունի։ Ուրեմն ինչպես հագասում եմ ինձ ինքիս։ Ես ուզում եմ այդ մարդիկը, որ խավարի մեջ են, անցնանան, որ բարի լույս մգա, եւ բարին ամեն չէ որ Աստվածն է, բարին ցուն ես, ես եմ։ Ընդունում եմ, ես համաձայն եմ քո հետ։ Ուրեմն եթե համաձայն եք, արդեն ձեր հարցումը սխալ դեղին է։ Չէ, դե հիմա եթե ասում ես մեկը խավարի մեջ է, ոնց դու անձապասում ես մարդը պիտի լինի կամ կա կամ չկա, խավարը լույսը ո՞րն է։ Կամ ունի ուղեղ, կամ չունի ուղեղ։ Չէ, մարդը ունի ուղեղ, սիրելիս։ Մարդը չի գա մարդ առանց ուղեղի, բայց կա մարդ, այսինքն որ ուղեղը աշխատում է, իսկ մարդ կա որ ոչխարի նման, ոչխարը նայ ոչխարն է ուղեղ ունի, բայց ոչխարին ասես որ մա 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 գկալի է դեպի։ Դե հիմա իրան այդքան է, ասենք ինքը այդքան է, իրակապսետին այդքան է։ Ուրեմն խավարի մեջ, եթե մեկը չի հավատում, խավարին ո՞նց պիտի հավատա։ Բայց ես օրը քեզի գործուն չունենա, ոչ խավար, ոչ լույս։ Սիրելիս, նայեցեք, դուք խավարի մասին եք խոսում, ես խոսում եմ լուսավորման մասին, չէ՞։ Ես ինչպես ինձ ինքս հագասում եմ, եւ որ ասում եմ որ հիմա օինակի համար Աստվածը որ ամենափարին է, եւ Աստվածը որ չարություն չունի, ինչպես կնա մարդու բաժել Աստվածը։ Հոդ է հիմնական Աստված, Աստված երբեք չի պատժում, դա ով ասի, դա հայրն է, դա անկեղ մարդիկ են ասում, ոչ ոչ։ Ոնց կարա Աստված պատժի, եթե խավարը, եթե օրինակ մեկը հավատ։ Հիմա օրինակ եմ ասում եմ, Աստված ավանագի մեկն է։ Քրիստոնյա միցե որ Աստված Ստեփանին օրը պիտի բաժե։ Ոչ, չէ, չէ, Աստված հիմա մի հատ բարդ բան ասեմ Ստեփան ջան, կներես որ մի քիչ երկարացնեմ։ Չէ, վնասում ենք, խոսում ենք։ Շատ շատ շնորհակալություն դրա համար։ Աստված եթե պատժի,
եթե Աստված պատժող լինի, բա խավարը ինչի համար է, եթե համխավարը պիտի պատժի, համ Աստված պիտի պատժի, նշանակում Աստված է տարավ խավար, դա մարդիկ, որոնք որ կրտություն չունեն, ուրեմն աս փոլորը մարդկանց կողմեն է ստեղծված է, այո, այո, ոչ թե կրոնը, Աստծո շատ գործողություն է, մարդու կողմից աստված, օրինակ հայրն ասում են Տեր հայր, ո՞նց է կարող մարդ լինի Տեր կամ հայր, Աստված է դա միայն Տերն ու հայրը, շատ օրինակ ասում են Աստծուց վախեցին, վախենում ես չար մարդուց, ոչ թե լավ մարդուց, եթե ընդունում ես Աստված լավ, քանի անգամ նա դառնա մասին խոսած է, հայկական սովորությունների մեջ կա լիքը աղբ, որը որ պիտի հանվի, թափվի, որ մաքրվի, որ դիմացին էլ քոնման ուղեղ ունեցող մարդը կարողանա հասկանա իրականության մեջ իրար հակասող բաներ են, ոնց է Աստված պատժում, այս տվածը, չէ, այս դվածը, ինչպես որ Արմինը Ֆրեզնոյին բացատրեց անգամ մեզ անգեց, որ Աստված հասկանու անունը կարաս դնես, Լուիս կարաս դնես, Փազթի միլիոնատ անուն կարաս դնես, այդ մարդն է դրել, բայց ինչու՞, այո, որը որ ավելի հզորական մարդու ուժը, սիրելիս, ես Տեր օրմա Աստուծո ուժը չեմ դեսած, սիրելիս, փնությունը Աստուծո ուժը չէ, մարդու հարաշտիմությունը Աստուծո ուժը չէ, հավատում եմ ես քեզ, ես քեզ ընդունում եմ ոնց որ դու կաս, եղբայր, բայց եթե մի մարդ չի սիրահարվել իր կյանքում, չի նշանակում, որ սիրահարվել չկա, սիրելիս, ամեն գիշեր սիրահարվում եմ ես, իրականչուր գիշեր, որ մի գնգա հետ եմ, սիրահարվում եմ իրեն, չէ, սեքսը զգացմունքի, չէ, սեքս չեմ անում, սիրահարվում եմ, ես իգական սերի հետ, եւ որ նստում եմ մի բաժակ քինի եմ խմում, սիրահարվում եմ, եւ որ հետաքրական ռոմանտիկս եմ, ասենք որ հասկանան, երաշխություն մնի, սիրահարվում եմ, բայց ես հավատում եմ, վերջանում է ադիգա, հավիտենական չեն ադոնք, ինչպես որ Աստված հավիտենական, հավատում եմ ես քեզ, ընդունում եմ, շատ շատ շնորհակալություն, բարի, մի հատ էլ արագ բան ասեմ Ստեփան ջան ու վերջացնեմ, ասա, եթե մի մարդ, օրինակ ես ունեմ ընկեր, իր կյանքում չի սիրահարվել ինքը, իրան ասում եմ Արմեն, դու հավատում ես, որ սեր կա, ինք ասմա, չէ, չէ, չկա, ասեմ, բայց ես սիրահարվել եմ, կա, ասմա, ես չեմ սիրահարվել, չկա, այսինքը երկուսս էլ ճիշտ ենք, ես ճաշակել եմ, այդ զգացմունքը կա, դու Ստեփան ջան չես ճաշակել, չկա, հիմա, իմ համար կա, սիրելիս, ներողություն, ես ոչ թե միան ճաշակել եմ, այլ նախաճաշը արած եմ, ընթրիկն արած եմ, եւ մեծ սեղանի վրա սիրապանված եմ, Չէ, հավատքի մասին եմ ասում, ես իմ մեջ ապրում այդ խաղաղությունը զգացմունքը Աստծուց, այո, օրիանում, ես առանց Աստծո խաղաղություն ունեմ, ապրես հիմա, հիմա դու չես ճաշակել նրա իրականությունը քո մեջ, ես ճաշակել եմ, հիմա մեզնից ոչ մի քո սխալա, ոչ ճիշտ, Անուշելա ինգերես, Անուշելա, ես էլ Անուշելնի Ստեփան ջան, մերսի որ ժամանակ տվեցիր, մերսին ֆրանսացիներուն, հեսար եթե Աստված չունենայում, նե մերսի չէիր սեր, շնորհակալություն ես է, բայց Աստվածը, շնորհակալություն, քանի Աստվածը բարդացում է քեզ, որ միջազգայնության երթաս եւ ոչ թե ազգայինին, քրիստոնյա հավատքը նույն համայնավարության հավատքի իրավիճակն է, մեկը Լենին բաբիկն էր, մյուսը Հիսուս բաբիկն էր, երկուն նա նույն կաղապար ունի էին, միջազգայնություն, բայց հետաքրական է, չէ, ինչպես մարդիկ անանգրազեն, որ համայնավարությունը հավատքի թեմ է, իսկ հավատքը նա ազգայինի թեմ է, եւ համայնավարությունը ազգային թեմ է, դարը, անսինք առաջ, այսօր զանգում եք, լավ, բարի, լույս, ձեր գարձիկը, ձեր գարձիկը, Հալո, բարի, լույս, այո, ձեր գարձիկը, այդպես ամուսներին շատ ժամանակ մի տվեք, իսեր աստը, այդպես ժամանակ ամուս հարձերին շատ ժամանակ մի տվեք, վնասչունի, սիրելիս, սիրելիս, վնասչունի, ամուսներ խոսակցունների կան ժամանակ մի տվեք, իսկ ես վերաբերում եք 40 ասիկ կատողոգոշի մասին, մի անգամայն գիշտ Ես մեղքի։ Եա, բարի լույս։ Բայց չէ որ պետք է նրանք արդահայտվեն եւ ես կարողանամ իրենց բացադրել։ Եթե այդպես է, չէ՞, մարդու ուղեղը կսկսի առաջ դիմել եւ որ բացադրություն կդերվի։
Pari lui Sergarzică. Alo, բարե, դա ի՞նչ ստացավ այդ մարդը։ Այդ մարդը, որ ապուշներ մի շատ տան տվեք, որովհետև ասում եմ, համ քեզ ասում եմ, ակասում ես քեզի համել փիլիսոփայություն անում։ Եա, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այի ջելի բանն եմ ասելու։ Օրինակ Մադոննան կամ ասենք Անդելա կամ Ջուլին կամ ասենք Օֆրան լիքը ժողովրդին ասենք, որպես որտե գրել են միլիոններով ուկնել են, հիմա ինչի՞ չեն Մադոննային ասենք դե սրփասնում։ Ինքը շատ մարդ շատ է գալի Մադոնան Ուկրաինա Ռուսաստան ամեն տեղից որ վերա բանալի Ադի Անջելինա Ջոլինի բանան եւ հա դրանց օրինակ դրանց է իսկ Հայաստանում կան դե չաղ նստած ասենք այդ փորը տնկա դրան ասեն սրբազան հայր ինքը օրական ասենք երկու հատ քառը ուտում երկու վեդրո էլ արաղա խմում երևի լի քնել ամեն ինչ հարեմ ունի բայց դրան ասեն սրբազան այո բայց Մադոնային չեն ասում որովհետեւ ով որ պաշտոնի է նա գորոշե, չէ՞։ Մադոննան էլ է մեծ պաշտոնի։ Վերջացավ անցա, Մադոննային օրեր անցավ։ Գույսությունն է գործում ցույց Մադոննան եւ հիմա գավտին երեխա գմիցնի։ Եղավ։ Շնորհակալություն։ Փարի Լուիս։ Փարի Լուիս Ցերգարձիկը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Բանանում նա որ մենք բոլորս կրթված ենք դրա հար ենք խոսում իրար հետ, չէ՞։ Այո։ Այսինքն հիմքը կրթությունն է։ Ուհ։ Ինչ է կարծում դպրոց բառը որտեղ որ բառից է։ Հայերեն լեզվի մասն է։ Դպիշ բառից է։ Դպիշն էլ եկեղեցական։ Իսկան բան։ Հա։ Իս եկեղեցին որ մեկ բառից, եկեղեցին որ մեկ բառից է։ Հա, բայց եկեղեցական, եկեղեցու աշխատող, արդեն դեռում չի հարցը, հարցնում որ մենք կրթված ենք։ Պետք է քրտությունը որ թույլ է տալիս իրար հետ զրուցենք, ճիշտ։ Այո, բայց եկեղեցին չէ որ քեզ իրավունք տալիս որ զրուցես։ Եկեղեցին քեզ ասում է։ Իրավունքի մասին չեն խոսում։ Իրավունքի մասին չեն խոսում, խոսում են քրտության մասին։ Քրտություն, որը դες թույլ է տալիս ինձ հետ եւ ինձ դες հետ զրուցելու։ Այո, բայց եկեղեցին առած։ Ահա, հիմքը դա է։ Այո։ Բայց դպիժը։ Այո։ Դպիժը։ Դպիժը։ Դպրոց բառը, դպիժ բառիցա, դպիժը։ Այո։ Սարայո, այդքան Բայց իրենից։ Իսկ մո ամեն ինչ բարձա։ Չէ, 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 բարձ չէ։ Քանի որ ներողություն մեկ վայրա, մեկ վայր։ Հնարավոր չէ լինի։ Իրենից, մայրիկ, մայրիկ մեկ վարյա, մեկ վարյա մայրիկ։ Բայց եկեղեցին ինքը քողացավ։ Հայրիկես։ Հայրիկես։ Բավական փարակ ցայն ունիս հայրիկ։ Մայրիկը բան ի՞նչ գիտեք որ ես մայրիկին, բայց ասեք մայրիկ։ Դատասեք պիկի սկզբիտ։ Ասեք որ կրտությունը պակասա։ Օկե, օրյորտես եմ։ Գույսես։ Գույսես։ Չէ գույս չես։ Նոր դուք իշարակ խոսում եք ձեր օրյորտես կամ դիգինես։ Ասում եմ բաներ կամ որ Հայնի որ անգիրտի մեգն ես կրթված ես։ Թբիրը, թբրոցը, այո, եկեղեցին չի կար, հայրեն լեզվից կուքա։ Եկեղեցին օկտակորձած է հայրեն լեզվի դվյալները ինըբաստ իրենց։ Եվ եկեղեցին կողծած է այդ բոլորը նախքան իր եկեղեցիի կոյությունը։ Եղավ դիգինես օրյորտես հայրիկես մայրիկես ինչ որ եսն է։ Դու ցարձում ես որ գրթված ես, բայց խորքի մեջը գենցաղային գրթություն չունես։ Այլ սովետական միության էկոնոմիկային նախարարության աներողություն, գրթության նախարարության գոմե հանձնված հայկական ժողովրդական եւ այլն եւ այլն այդ դրամատիկական թատրոնի խոսակցական ոճը բացահայտ է Հայաստանի եկած այդ տարիքոտ մարդկանց մեջը։ Սեներ Եգերեցին Թբիրը եւ Թբրոցը եգերեցին չի գալիս։ Հայրեն լեզուն որ եգերեցին առած քոյություն ուներ, որ եգերեցին շահակործեց։ Եղավ, անցինք առաջ։ Ասում են որ շատ ժամանակ չի գա, ուրեմն միան թե ինձ գմնա խոսիլը։ Ուրեմն այսօրվա իմ նյութը այն էր որ սիրելի ցախ կոմինստաց անուշաթիր աբուշ հայեր ցեր աչքին արչեվը մի բարձ գիմը սուրբի գոչումը ստացավ մի եկեղեցի ղեկավարի մը գոմեն ուրեմն խաղ են այդ փոլորը իս այդ փոլոր գույսերուն եւ սուրբերուն որ գհավադայեք որ ցեզի բիդո օգնեն նրանք ան նույն դեսագի մարդ արարած են եթե Ստեփան Պարտամյանը ամեն օր աստեգնա եւ ցեզի փարի կնե 1 դոլար տրամդա Հայրու դարի հետո իրենա գսրբացնեիք։ Եղավ Սուրբ Թերեզան ինչ արեց։ Հիվանդանոցներում մեջ հիվանդանոցներ բացավ,
Բետական նպաստները ստացավ, որ մարդու չփուժեին, եւ հետո հանգարձակի եկավ եւ աղոթեց։ Ինչ է։ Ես ա գաղոթեմ ձեզի, այսօրվա ծրագիրը գավարդեմ, ասելով, որ Արարատ ջուր խմեցեք սիրելիներ, այս հանքային ջուրը ձեր բոլոր այս մտահոգությունները կվերացնի։ Իսկ ես վաղը ձեզ հետ կանտվիմ, իսկ հատ կեդո կմեկնիմ դեպի մայրենիք։ Հասկացողին բավականի բարելույսեր, չի հասկացողին մի անտե մեկ հատ, գույս ես, գույս չես, սուրբ ես, սուրբ չես, բարի լույս։ Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է, բարի լույս։